Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, թե Արցախում ռուս խաղաղապահները իրենց առաքելությունն իրականացնում են հակամարտող երկու կողմերի հետ աշխատանքով։ Պեսկովը նշել է, որ չկա գլխավոր կողմ, կա երկու հակամարտող կողմ՝ հայկական եւ ադրբեջանական, որոնց հետ աշխատանքով էլ իրականացվում է խաղաղապահ առաքելությունը։ Պեսկովն անշուշտ դիվանագիտորեն հավասարեցնում է իրավիճակը, որովհետև գլխավոր կողմ անշուշտ կա, բայց դա ոչ Հայաստանն է, ոչ էլ Ադրբեջանը։ Գլխավոր կողմը Ռուսաստանն է, ինչի մասին Պեսկովն իհարկե հայտարարել չի կարող, դիվանագիտորեն հարմար չէ։ Գործնականում միջազգային անվտանգային համակարգի բոլոր դերակատարներն են միակարծիք, որ Կովկասյան հերթական պատերազմն ավարտվել է ՌԴ հաղթանակով եւ ռեգիոնում Ռուսաստանի ռազմական ներկայացվածության շոշափելի աճով։ Ընդ որում շոշափելին լոկ քանակի հանգամանքը չէ, այլև որակի։ Արցախում ռուսական ռազմական ներկայությունը մի շարք պատմա եւ աշխարհաքաղաքական գործոնների բերումով որակապես ավելին է, քան օրինակ մինչ այժմ եղած Գյումրու ռազմակայանի միջոցով եղած ռազմական ներկայությունը։ Ավելին Գյումրու ռազմակայանը խոշոր հաշվով Ռուսաստանի համար այլևս ավելի շուտացանցվելու է Արցախյան ռազմական ներկայությանը, կամ լինելու է Արցախում ռուսական, առայժմ դե ֆակտո ռազմական տեղակայման հավելյալ գործոն, ածանցյալ։ Միևնույն ժամանակ ակնառու է, որ Ռուսաստանի համար լոկ ռազմական ներկայությունը լինելու է փակուղի։ Հնարավոր չէ պահել ռեգիոնը լոկ ռազմական ներկայությամբ։ Դա նշանակելու է, որ Կովկասը Ռուսաստանի համար դառնում է լրջագույն դոտացիա պահանջող ռեգիոն, մինչդեռ Մոսկվայի ռազմավարական խնդիրը նկատելիորեն այլ է։ Կրեմլը դիտարկում է այսպես ասած համակեցության մոդելով Կովկաս։ Կրեմլը դիտարկում է այսպես ասած համակեցության մոդելով Կովկաս, որն ինքը կդառնա Ռուսաստանի սնուցման աղբյուր։ Այլ կերպ ասած, Մոսկվայի ռազմավարական խնդիրը Կովկասի տնամերձ կարգավիճակն է, որին հասնելու համար պետք է իրականացվի դե ֆակտո խորհրդայնացում։ Իհարկե ժամանակին եւ աշխարհաքաղաքական նոր իրողություններին համարժեք ձևաչափերի եւ գործիքների շրջանակում։ Ասել, թե դա Մոսկվայի ռազմավարության միակ սցենարն է, կլինի միամիտ։ Տերությունները չեն գործում մեկ սցենարներով, սակայն նշմարելի է, որ այն հիմնականների կամ առաջնահերթերի շարքում է, որը առաջ է մղվում դարձյալ հայկական կյանքերի ու տարածքների հաշվին, ինչպես 100 տարի առաջ։ Հայաստանն իհարկե ուներ 30 տարի սխեմայի ավանդական ազդեցության տրամաբանությունից դուրս գալու համար, որովհետև սխեմայի գոտուց դուրս գալն իհարկե անհնար է զուտ ֆիզիկապես։ Հայաստանը բավարար չօգտագործեց 30 տարին, ինչի համար հավասարապես պատասխանատու է հայկական քաղաքական ամբողջ դասը։ Ներկայումս իհարկե խնդիրն այն է, թե կա Հայաստանում քաղաքական որակապես այլ ռեսուրս, որը հնարավորություն կտա Ռուսաստանի աճող ազդեցությամբ հանդերձ թույլ չտալ ռեգիոնի խորհրդայնացում, երբ Հայաստանը վերստին հայտնվելու է ծայրագավառի կարգավիճակում բոլոր առումներով։ Հայաստանի արտաքին գործերի նորանշանակ նախարար Արա Այվազյանը ելույթ է ունեցել ԵԱՀԿ նախարարական խորհրդի 27-րդ հանդիպմանը։ Նախարարն անդրադարձել է Արցախյան 44-օրյա պատերազմին եւ ուշագրավ հայտարարություններ արել։ Ըստ նախարարի հակամարտության տարածաշրջանում տևական եւ կայուն խաղաղությանն ուղղված լուծումն ընդգրկում է Արցախի կարգավիճակը հիմնված ինքնորոշման իրավունքի իրացման վրա, Արցախի ժողովրդի անվտանգությունը, Ադրբեջանի կողմից Արցախի տարածքների դեօկուպացիան, վերջերս տեղահանված բնակչության անվտանգ եւ արժանապատիվ վերադարձը իրենց բնակավայրեր, ինչպես նաեւ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանությունը։ Պարոն Պողոսյան, ինչ դիտարկումներ ունեք ԱԳ նախարարի ելույթի շուրջ։ Ինչքանով է հնարավոր հասնել Արցախի տարածքների դեօկուպացիային։ Պողոսյան, ուրախ եմ, որ հարցը ելույթում բարձրացվել է, բայց խնդիրն այն է, թե մենք ինչ պետք է անենք այդ դեօկուպացիային հասնելու համար։ Այսինքն չպետք է միայն հայտարարություններ անենք, այլ պետք է կառուցենք այնպիսի ունակություններով Հայաստան, որը կվերադարձնի Արցախից բոլոր գողացված տարածքները։ Շատ լավ է, որ դրա մասին բարձրաձայնվում է։ Հարցն այն է, մենք դա միայն նման ելույթների ժամանակ ենք ասելու, թե ամեն անգամ, երբ Ալիևը հոխորտա։ Մենք կպատասխանենք, ընդ որում ոչ միայն արտգործնախարարը։ Մենք գիտենք, որ այս տարածքները հայկական են, իսկ հիմա ադրբեջանցիները եկել ինչ-որ GPS-ի մասին են խոսում։ Գաղափարը լավն է, ես հիմա ուզում եմ տեսնել, թե նույն արտգործնախարարը, բացի խոսք ասելուց, ինչպես է դա պատկերացնում։ Ինչ գործողություններ պետք է իրականացնենք, որ դրան հասնենք։ Ինչպես ենք կարողանալու մեր ազգային միասնականությունը պահել դրան հասնելու համար։
ՌԴ նախագահ Պուտինը Նիկոլ Փաշինյանի քայլը խիզախ որակեց։ Կարող ենք արձանագրել, որ սրանով Պուտինն իր աջակցությունն է ցուցաբերում Փաշինյանին։ Նավասարդյան. Այստեղ ոչ մի նորություն չկա, քանի որ Ռուսաստանն ավարտել է միայն տեխնիկական մասը իր առաքելության, բայց այդ առաքելությունն ունի նաև քաղաքական բաղադրիչ, եւ դա իրականացնելու համար դեռ մի քանի ամիս պետք կլինի։ Բնականաբար այս փուլում, որպեսզի չհանդիպի որևէ խնդրի, Ռուսաստանին անհրաժեշտ է Հայաստանում հնարավորինս պասիվ եւ նույնիսկ կարող եմ օգտագործել ընկճված իշխանություն, որը սեփական նախաձեռնողականություն հանդես չի բերելու։ Անկախ նրանից այդ նախաձեռնողականությունը ի վնաս կլինի Հայաստանի թե հօգուտ, ամեն դեպքում Մոսկվային պետք չէ, որ այստեղ որևէ շարժ լինի։ Այդ պայմանները, այդ միջավայրը ապահովելու համար Ռուսաստանին ակնհայտորեն ձեռնտու է այն իշխանությունը, այն կառավարությունը, որն ունենք այսօր։ Հարցը նույնիսկ այն չէ, թե ով ինչ է ստորագրել եւ ինչ խիզախություն է ցուցաբերել այն ստորագրելիս, այլ թե ինչ է տեղի ունենում հետո։ Իսկ հետոն կառավարության ունակությունն է ինքնուրույն քայլեր ձեռնարկելու եւ լուծելու այն մարտահրավերները, որոնց առջեւ կանգնած է Հայաստանը։ Դա ենթադրում է արդյունավետ աշխատանք, նախաձեռնողականություն, վստահություն հասարակության կողմից, այդ հասարակությունը մոբիլիզացնելու ցանկություն, քանի որ նախաձեռնությունը եւ Հայաստանում եւ Արցախում լիովին իր ձեռքն է վերցրել Ռուսաստանը, այդպիսի լրացուցիչ սուբյեկտ, որը հանդես կբերի նախաձեռնողականություն, պետք չէ Մոսկվային։ Ես այդտեղ եմ տեսնում այդ հայտարարությունների իմաստը։ Հարց. Ընդդիմությունը պահանջում է Փաշինյանի հրաժարականը, վերջինս էլ ասում է, որ նրանք այդքան վստահության քվե չունեն, որ նման պահանջ դնեն։ Նավասարդյան. Ես կարծում եմ, որ երկուսն էլ ճիշտ են, եւ վարչապետն է ճիշտ, երբ ասում է, որ ընդդիմությունը չունի վստահություն, եւ ընդդիմությունն է ճիշտ, երբ ասում է, որ կտրուկ ընկել է վստահության պաշարը, որ ուներ իշխանությունը մինչեւ պատերազմը։ Դա ենթադրում է, որ մեզ այսօր երևի անհրաժեշտ է, որ լուրջ փոփոխություններ լինեն մեր քաղաքական դաշտում եւ հնարավորինս շատ առողջ, չվարկաբեկված, վստահություն ձեռք բերելու հավակնող նոր քաղաքական ուժեր կան։ Դա չի նշանակում, որ լիովին պետք է փոխվեն անձինք, որոնք առավել հայտնի են որպես քաղաքական գործիչներ, բայց ներքաղաքական դաշտի ընդհանուր ճարտարապետությունը պետք է փոխվի։ Եթե կան անձինք, որոնք պատրաստ կլինեն գործող կուսակցություններից ձեռք բերել նոր մոտեցումներ, նաև վստահություն, դա միայն դրական կգնահատվի, բայց դա հեռանկարի հետ կապված խնդիր է, քանի որ դրա համար անհրաժեշտ կլինի առնվազն մի քանի ամիս, իսկ ավելի օպերատիվ խնդիրն է ունենալ կառավարություն, որն ունի տեսլական, ունի եռանդ, որն այսօր արդեն թեկուզ պրոֆեսիոնալ տեսակետից չկեղտոտված լինելու տեսակետից կարող է ունենալ վստահություն եւ իրականացնել պետության անհրաժեշտ գործառույթները։ Մենք այդ գործառույթների իրականացման առումով ունենք շատ լուրջ խնդիր, եւ որքան էլ Պուտինը քաջալերում է եղած կառավարությանը եւ ուժեղացնում այսօրվա իշխանություններին, չեմ կարծում, որ դա այն աստիճանի է, որ նրանք կարող են լիովին վերականգնել երկրի ու պետության կառավարելիությունը։ Այսօր տեսնում եք մի ուժի, որը կարող է այդ հանձնառությունն իրականացնել։ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանդես եկող ուժերը չեն նշում այն քայլերը, որոնք անելու են իշխանության գալուց հետո։ Նավասարդյան. Դրա համար էլ ասում եմ, որ այդպիսի ուժերի ձևավորման համար դեռ ժամանակ է պետք լինելու, բայց մեր հասարակության մեջ կարող են լինել անհատներ, որոնք իրենց առաջնահերթությունները տեսնում են ոչ թե քաղաքական պայքարում, այլ կոնկրետ հարցեր լուծելու մեջ եւ զբաղվելու այն բազմաթիվ խնդիրներով, որոնք ունենք այսօր։